Եթե ջանքերը չմեկտեղվեն, Նիկոլ Փաշինյանի ծրագրերը ցավոք կիրականանան։ Առայժմ չեն մեկտեղվում, հակառակը հնարավորինս Ես հույս ունեմ, որ սա էլ ես հույս ունեմ, որ սա էլ ազդակ կլինի բոլորին, բոլորիս, որ այսպես շարունակել հնարավոր չէ, սենց շարունակելու դեպքում այս ուղտը բոլորի դուռը չոքելու է եւ ես կարծում եմ, որ սա արդեն այն գծերն ա կարմիր, որ հատել է եւ ես կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը հաշված օրեր են մնացել, հաշված ամիսներ են Պարոն Դանիելյան, հասարակությունը դուք հասկանում եք, մի հատվածն ապրում է իր կյանքով եւ դա կապ չունի մեր եւ ձեր եւ մյուսների ապրած կյանքի հետ, մի մասը Նիկոլի կյանքով է ապրում, մյուս մասն ապրում է տառապանքով։ Հիմա հասարակության այս երեք խմբեր իրար հետ ոչ մի կապ չունեն։ Մեկը մեկից բեխաբար ապրում է։ Հիմա ոնց անենք, որ Փաշինյանից հիասթափված, ինչպես որ սոցհարցումների տվյալներն են պարբերաբար հուշում, հազիվ 10-11% քվե ունի փաստորեն այդ մարդը այս պահին։ Ոնց անել, որ նրանից հիասթափվածներին կարողանալ համոզել։ Ես է ձեզ հարց տամ եւ մեր սիրելի քաղաքացիներին, մեր սիրելի հայրենակիցները պատրաստ են Թուրանի մաս կազմելու։ Այս մարդը գնացի հայտարարել է, որ ես մեծ Թուրանի, մեծ Թուրանի, դե ասում էին, որ Արցախը հեռու է, մեզ չի հասնելու։ Եկավ հասավ Սյունիք, եկավ հասավ Տավուշ, եկավ հասավ Գեղարքունիք։ Մեծ Թուրանի ճանապարհին ասում եմ, մենք մաս ենք կազմելու, մենք մաս ենք կազմելու Թուրանին։ Այս մարդը ասում է, որ մենք սահմանադրություն, անկախության հռչակագիր, ամեն ինչ ուրեմն բան ենք անելու, հեչ ենք անելու, եւ այս մարդը պատրաստվում է, կրկնում եմ, ադրբեջանցիներին բերել եւ բնակեցնել այստեղ։ Հիմա ես հենց այդ եմ ասում։ Ես հիմա այդ եմ ասում։ Դե դրա համար պիտի պայքարի, պայքարից դե չի, դե առանց ժողովրդի, առանց ժողովրդական աջակցության, առանց մեր հայրենակիցների տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդիկ պիտի փողոց դուրս գան, ոչ թե առանձին վերցրած այս կամ այն քաղաքական միավորի, առանձին վերցրած, այլ իրենք իրենց համար։ Սա իրենց համար։ Սյուզի ջան, մենք էլ հարց տանք էլի, եթե կարելի է։ Վերջացրեք, հա նորից հարց տվեց։ Մի բողոքի։ Ձեր բանը գործը ինչ ա լինելու, ասեց, Գոնե բողոքելու տեղ չունես էլի։ Եթե կարելի է մի քիչ ինֆորմատիվ, պարոն Դանիելյան, նաև խուզարկություններ կան այլ անձանց տներում, այդ թվում նաև դաշնակցականների։ Կխնդրեմ մի փոքր մանրամասնեք այս պահի դրությամբ, ձեզ ինչ է հայտնի, քանի հոգի են, ովքեր են։ Տվյալները թարմացվում է, մեր մարզային կառույցների պատասխանատուներն են տարել հացը, քիչ առաջ ասեցին, որ մեր Լիդիային են Մանթաշյան տարել, քննչական Սրբազանի օգնականին են տարել, տարբեր, ուրեմն Արա Ռուստամյանը որդիների կանչ հասարակական կազմակերպության նախագահն է, հերոս նահատակի հայրը, Ռոստի հայրն է, իրեն են տարել, անդադ տվյալները թարմացվում են, մի քանի տասնյակի են հասնում, նոր տեղեկություններ էլ ենք ստանում, որ արդեն Արթուր Սարգսյանի բնակարանն են խուզարկում, պատգամավոր մեր ընկեր, այո, Երևանի բնակարանը։ Մենք գիտենք, որ Վայոց են մտել տներ, ընդ որում քիչ առաջ ինձ հաղորդեց, որ ինչ-որ մեկի տանը նույնիսկ մահ կա, գիշերը մեկի հորեղբայրը մահացել է, այդ տղայի տուն են մտել, որը հենց դուռ դռան վրա հարևան է, ասում են, պահին, երբ մտել են տեղեկացնելու մորը, որ վիշտը ոնց ընդունի, այդ պահին ներխուժել է ոստիկանությունը, ընդ որում տեղի մարդիկ են քննչականի աշխատողները, խնդրել են ընտանիքի անդամները, ասել են՝ թողեք գոնե 2 ժամ հետո ներխուժեք, ասել են՝ չէ, որ մենք այս պահին մեր դատանի որոշմամբ եկել ենք, այո, խուզարկման աշխատանքներ կատարելու, դիակը տանը, տենց ընտանիքը պանիկայի մեջ, ընդ որում մինչև այս պահը դուրս չեն եկել այդ տնից։ Վայոց ձորում մի երիտասարդի տուն են մտել։ Այս մարդը արյան ծարավ է, այս մարդը ինչքան վատ լինի մեր հայրենակիցների համար, այնքան դրանից ինքը հաճույք է ստանում։ Արյան ծարավ է, էլի, ինչ ասեմ։ Դուք հանդիպել եք այն մարդկանց, ովքեր տարվել էին դաստիարակչական աշխատանքների մասնակցության համար, հիշում եք, մի քանի օր առաջ ասում էին, տարել ենք, որպեսզի կրթադաստիարակչական աշխատանքներ Կրթվել են օրաձև է շրջանակում։ Չէ, բայց քննչականը ինչ է կրթել, քրեական օրենսգրքի որ կետով են կրթում կամ դաստիարակում կամ այդ ինչի համար են կրթել, խոսել եք այդ մարդկանց հետ, Դե դաստիարակում, այլ արդեն տուն ա կանչում, կրթվել է նորաձև է շրջանակներում, Ինչ էին ասել Ճանապարհ տանք, իրավապահներն հա, քաղաքացին իրենց, ինչ դուրս է գա։ ձեզ հայտնի։ Կներեք։ Հա ջան։ ինչ էին ասել, փոխանցել, գուցե սպառնացել, ահաբեկել այն մարդկանց, ովքեր ձեր կողմնակիցներն են եւ որոնց մի քանի օր առաջ բերման են։ Ասել են, որ զերծ մնան բողոքի ակցիաներ իրականացնելուց, զերծ մնան ուրեմն իրենց բողոք արտահայտելուց, նման բան։ Մշակել են էլի, հա։ Չեն կարա ոչ մեկին էլ մշակեն, իրենց տեսեք, հարգելիներս, եթե մարդը առհասարակ մեր քաղաքացիները իրավունք ունեն իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, եթե պետք լինի նաև խաղաղ անհնազանդություն իրականացնելու, դա տեղավորվում է օրենքի շրջանակներում։ Այս մարդը դրա հետ էլ հաշտ չի։ Այս մարդը պատկերացնում է, որ ինքը եւ այս երկրի դատավորն է, եւ դատախազն է, եւ քրեականի պետն է, եւ չգիտեմ, հիմա էլ արդեն վեհարանի վրա աչք ունի։ Այսինքն կոնկրետ մարդը փորձել է վախեցնել եւ տեսել է, որ բան չի ստացվում, հիմա էլ սրան մինչեւ այս ԱԱԾ ստորաբաժանումները ներգրաված չեն, ԱԱԾ ներգրաված չէր։ Հիմա արդեն ԱԱԾ-ին ա ներգրավել, քիչ առաջ էլ իր Facebook-յան էջում հայտարարություն ա դրել։ Պարոն Դանիելյան, քննչական կոմիտեի հաղորդագրությունը ձեզ ծանոթ է, որ սրբազան պայքարը Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի, հա, գլխավորությամբ պետք է ինչ-որ ահաբեկչություն իրականացներ, քննչական կոմիտեն մի շարք գործողությունների պլաններ է թվարկում, այդ թվում նաև երկրում վախի մթնոլորտ ստեղծելու հետ կապված։ Դուք այս մասով ինչ կասեք, կար պլաններում նման բան, թե ոչ։ Դե կարային ավելացնեմ, որ Քենեդու սպանության մեջ էլ ա մասնակից Սրբազանը։ Չէ, դե տենց աշխարհ Դե կարան, ինչ ա, քիչ, եթե այդքան կարում անի, քիչ չի կարանի։ Դուք քննչական Քիչ չի կարանի։ Ես նկրտումներ չունեմ, Նիկոլը նկրտումներ ունի, ինչ նկրտումներ պիտի ունենամ։ Ռազմական պատրաստության մասին է խոսում քննչական կոմիտեն։ Հավաքագրել են, ասում է, 1000-ից ավել անձ են հավաքագրել, որ ինչ որ գործողություններ իրականացնեն։ Ինչ գործողություն։ Նախկին, դե ասեցինք, այդ ռազմական գործողություն։ Նախկին ոստիկաններ, զինվորականներ, քննչական կոմիտեի հաղորդագրությունն է մեջ բերում, այդպես Իգլա բան գտել են, ինչ որ բան գտել են, ուղղաթիռ, հրթիռ, մրթիռ բան գտել են, այդպես բաներ գտել են։ Բայց ինչ պլաններ ունեիք, օրինակ, դուք իշխանափոխություն անելու համար, պարոն Դանիելյան։ Այս 7-8 տարյա իշխանափոխության ծրագիր կա, էլի, չգիտեք, որ ծրագիր իշխանափոխությունն է։ 7-8 տարի, այսինքն նաև այն ժամանակահատվածում, երբ Փաշինյանի հետ կառավարությունում էիք։ Նարեկ ջան, մի քիչ լրջացի էլի։ Չէ, դե ասում եք 7-8 տարի, Դե հա, դե 7-8 տարի հետ եմ գնում, տեսնում դե որ դաշնակցականները նախարարական պորտֆելներ Ինչ որ մի պահի մաս են կազմել կառավարության եւ ինչ դրանով ինչ։ Չէ, որ Շատ ասեցիք շատ 7-8 մարդիկ տարի են ուղղակի մաս հստակեցնում եմ։ մաս են հա դե ես ընթացքում չգիտեք քանի անգամ ենք պահանջել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հրաժարական տա, որովհետեւ չի սպասարկում հայ ժողովրդի։